ուսումնասիրությունների տեխնացի, առաջին մասնագիտությամբ ես կենսաքիմիկ եմ եւ բնականաբար շատ լավ հասկանալով եւ խորապես ուսումնասիրելով մարդ անհատին մտածողությամբ եւ օրգանական ֆիզիոլոգիական տեսանկյունից բնականաբար կնոջ մոտ 26 տարեկանից հետո է հասունանում, ասենք այդ սեռական ամբողջ ակտիվ դրսևորումները եւ մենք բոլորս գիտենք, որ դա ընդհանրապես կենսական պահանջ է։ Ոնց է մարդը սնվում, ջուր խմում, իր մյուս կենսական պահանջները բավարարում, այսինքն զրկել մարդ անհատին այդ իր սովորական, տարական, կենսական պահանջը բավարարելու անհրաժեշտությունից եւ այս մենտալիտետը եւ եթե հայ տղան բարև ձեզ պիտի հայ աղջկան ընտրի ոչ թե իր բարոյական արժանինքների համար ոչ թե իր խելքի համար թե ոչ թե նա ինչ հոգատար մայր կարող է լինել իր ընտանիքի համար իր հասարակության համար եւ պետք է ընտրի միայն նրա համար որ ենթադրենք աղջիկը իր պահանջները բավարարելու համար գնացել է ես չեմ խրախուսում երբ որ այդ հայ աղջիկ այսօր կան այդպիսի հայ աղջիկներ կրկից կիր մի 10 րոպեվա ընթացքում երբ որ թատերական ինստիտուտում սովորում երկրորդ մասնագիտությամբ դերասաններ հայ աղջիկը 10 րոպեվա ընթացքում հասնում է 10 տղայի գիրք նստել բնականաբար դա հասարակած տուն է հիշեցնում բայց այն հայ աղջիկը ով 26-ից հետո կրթություն ստանալուց հետո գիտակցական որոշակի մակարդակի գալուց հետո որոշում է որ իր սիրած տղամարդու հետ պիտի ակտիվ սեռական կյանքով ապրի ով ասեց որ հայ տղան միայն իրավունք ունի սեռական կյանքով ապրելու ով ասեց ընդհակառակը կնոջ մեջ են էմոցիաները ավելի շատ սրված քան տղամարդու մեջ եւ հենց կինը ավելի շատ իրավունք ունի եւ ավելի պահանջ ունի ակտիվ սեռական կյանքով ոնց է պրոպագանդելու այդ ազատամիտ հենց պրոպագանդելու եմ հենց ես ասում ես կարող եմ դառնամ այսօրվա հայ տղաների զոհը տեսեք ես ասել աղջիկներ երբ որ այդ մի հատ գեղեցկության սրահի պլակատ երևի տեսել եք Facebook-ում բան ես ինչի համար կարճ հագած որպես քաղաքական գործիչ ես մուտք եմ գործում քաղաքականություն եւ ես հստակ պատկերացնում եմ որ այդ մինիից հետո այդ ինչ որ սեքսուալ հայացքից հետո ինչ այսպեսի մի ալիք կարող է գալ ինձ վրա բայց այդ ամեն ինչը միտոնավոր էր արված որպեսզի կոտրեն այսօրվա կարծրատիպերը մեղք է հայ աղջիկը հնարավոր է գնահատեք այդպես հավաքներ կազմակերպեք աղջիկների բնականաբար իհարկե բայց մեր ժամանակ պետք չի նստել հրապարակներում երկել ես հայ աղջիկս ուզում եմ ինչ որ հղիանա ուզում ես արա քո սեռական կյանքը, քո անձնական կյանքը ոչ մեկին չի վերաբերում։ Դա քո կյանքն է, դա քո անհատին, եթե աղջիկը 26-ից հետո, ասենք, ենթադրենք, չգիտեմ, տարիք չսահմանենք, ընդհանրապես ես չեմ հարգի այդ հայ աղջկան։ Բա դու քեզ չես սիրում, բա դու քեզ չես հարգում, որ դա ոնց եք կոտրելու կարծրատիպերը, դա էլ ասեք։ Քննարկումներ կազմակերպելով, հորդորելով, խոսելով, ես գիտեմ իմ խոսքի ուժը եւ այսօր ես համոզված եմ որ բոլոր հայ աղջիկները հենց այդ դրան են սպասում որ վերջապես ձերբազատվենք այդ հիմարությունից եւ նաեւ ասեմ ձեզ որ ինչ վերաբերում է իմ անձին դա չեմ ուզում անձնականացնել բայց դա 26 տարեկանում չի եղել ես հիմա 33 տարեկան եմ դա ինձ մոտ եղել է չգիտեմ չեմ ուզում անձնականացնել բայց 32 տարեկան այսինքն ես այդքան կարողացել եմ այդքան ապրել բայց հետո իմաստը որն է հստակ կարող եմ հայտարարել այո ինչ կա այդտեղ չհայտարարելու եւ արել եմ դա իմ սիրած տղամարդու հետ